Ճիշտն ասած, եզրափակիչ ելույթի համար շատ մեծ տեքստ է հավաքվել։ Փորձեմ սկսեմ Արցախի հարցով պրոցեսից։ Շատ տարօրինակ է, որ 94 թվականին ազատագրական պայքարի ակունքներում կամ ինքնապաշտպանության ուժեր ղեկավարող անձը, ով նաև այդ հրադադարի ստորագրողներից մեկն էր, հետագայում բավական մեծ ժամանակահատված նաև պետական համակարգի կայացնողներից, այդ հաղթանակը պահողներից, հետագա նաև այդ ընթացիկ հաջողությունները գրանցողներից դուք բերում եք, հավասարացնում եք այդ ձեր ժամանակահատվածի հետ, ու ստացվում է այնպես, որ այն փուլում, մինչև 2018 թվականը մենք չունեինք ոչինչ, մենք միայն կենացներ էինք խմում, մենք խոսում էինք միայն պաթետիկ հայտարարությունների մասին, բայց Արցախը որևէ մեկը մեզանից չէր խլում, եւ 2018-ից հետո, երբ որ դուք եկաք իշխանության, երբ որ դուք էիք խոսում Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, երբ որ դուք եք ձեր նախընտրական ծրագրերում, կառավարության ծրագրում դրում դրա մասին, ապա մենք ունենք այսօրվա դրությամբ օկուպացված Արցախ, օկուպացված Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններ եւ այլն, փաստորեն հաջողությունը դա էր։ Փաստորեն մենք պաթետիկ կենացներ ենք ասել, խմել, առաջ գնաց մինչեւ 2018 թվականը, բայց Արցախը պահել ենք, մեր ուժը ցուցադրել ենք որտեղ որ պետք է եղել, մարտի դաշտում, դիվանագիտական դաշտում, բայց դուք եկել եք խոսում եք տարածքային ամբողջականությունից, ինքնիշխանությունից, բայց ունենք այսօր կորսված տարածքներ, հանձնված Արցախ կամ օկուպացված Արցախ, ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Արցախ, 240 քառակուսի կիլոմետրից ավելի օկուպացված Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, ո՞րն է ձեր ասածի տրամաբանությունը։ Բանակցային գործընթացի մասին նվազագույն գիտելիքներ եւ տեղեկություն ունեցող մարդիկ տեսել են, թե պրոցեսը 94-ից ոնց է եկել տարբեր հանգրվաններով, հասել պայմանական մադրիդյան փաստաթուղթ, հասել ընդհանուր սկզբունքների շուրջ փաստաթուղթ, հասել Կազան եւ այլն։ Կամ 2018-ին, երբ որ դուք շեշտում եք Սերժ Սարգսյանի տեքստը բանակցությունների կանգ առնելու կամ բարդ իրավիճակի մասին, Իսկ դուք տեղյակ չեք, թե 3 տասնամյակի ընթացքում բանակցային գործընթացը քանի անգամ է կանգնել, շարժվել, դանդաղել, իսկ ի՞նչ է դա նշանակում 2018 թվականին։ Կամ դուք եթե եկել եք իշխանության, այդ իրողությունները եւ այդ հայտարարություններին հղում անելով, ապա եթե դուք ձեր ուժերի վրա վստահ չէիք, ինչի՞ եկաք իշխանության։ Ինչի՞ 21-ին հետագայում եկաք իշխանության, շարունակեցիք ձեր իշխանությունը։ Այսինքն դուք եկաք պատերազմը տանուլ տալու, դուք եկաք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները ադրբեջանական օկուպացիային այդ արձանագրելու, դուք եկաք 23 թվականին Արցախի հանձնման այդ պրոցեսին։ Այսինքն դուք ամեն ինչ հաջող եք արել, բայց դրա արդյունքում մեր պետականությունը դարել է խիստ խոցելի։ Այդ տարածքները անցել են ադրբեջանական վերահսկողության տակ, բայց մենք կենացներ ենք ձեր պատկերացմամբ խմել ու այդ ողջ ընթացքում մեր հայրենիքը կարողացել ենք ամբողջականով պահպանել։ Հիմա տեսեք, ինքնիշխանության թեման անընդհատ այս հայտարարության համատեքստում շրջանառվում է։ Ո՞րն է այդ ինքնիշխանությունը եւ ո՞րն է այդ ինքնիշխանության վտանգը այս հայտարարության մեջ։ Տպավորություն կա, որ մենք տարբեր հայտարարությունների մասին ենք ստեղ խոսում։ Այսինքն Հայաստանի ինքնիշխանությունը որտեղ է վտանգված այս հայտարարության մեջ եւ դուք ինչ եք արել հայկական ինքնիշխանությունը կամ առհասարակ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու տեսանկյունից։ Այն ինչ որ դուք արել եք, ես չէ կամ մենք չենք այս սենյակում, որ պետք է ներկայացնենք։ Դա եղել է հանրության աչքի առաջ, դա եղել է այս վերջին տարիներին։ Բոլորը տեսել ենք ինչ ենք ունեցել, ինչից ինչ է եկել եւ հասել։ Այս ձևակերպումներ կան եւ Շուշիի հետ կապված եւ Արցախի հետ կապված հնչում են, կարծես նույն մարդիկ չեն եղել նվազագույնը 18-ից 20 թվականի ժամանակահատվածում, երբ որ գնում էին Արցախ, նույն կենացներն էին խմում, հաջողություն էին անում, պարում էին Շուշիում, հաղթանակի մասին էին խոսում։ Նույն մարդիկ խոսել են, հիմա այդ նույն մարդիկ եկել են մի հատ անենց համատեքստում են այս ամեն ինչի մասին խոսում, ոնց որ հեռավոր ինչ որ մի 200 տարի առաջվա իրադարձությունի մասին ենք խոսում, որին դուք որևէ ձևով մասնակցություն չեք ունեցել։ Այստեղ հայտարարության կոնտեքստի հետ կապված մասնավորապես Տիկին Կարապետյանը տարբեր ձևակերպումներ հնչեցրեց, թե կարելի էր գալ այս կոնտեքստով, կարելի էր գալ այլ այս համատեքստում։ Գիտեք, աշխարհաքաղաքական տարբեր իրողությունները կարելի է իհարկե վերլուծել, քննարկումներ կազմակերպել, դրանք կարելի է հոդվածներով ներկայացնել, Բայց ես, գիտեք, կարանք շատ երկար խոսենք, կարանք 4-5 ժամ խոսենք, թե այս հայտարարությունը ինչ ձևով կարելի էր գալ, ում կարելի էր բերել ստեղ հիշատակում անել, ինչին բերել սա անել։ Այսինքն դուք խոսում եք մի բանի մասին, որը ավելի շատ ինչ-որ աշխարհաքաղաքական թեմայով կամ կոնկրետ ժամանակահատվածի քննարկում կարելի է ներկայացնել ինչ-որ թեմատիկ առումով, բայց որևէ դեպքում այս հայտարարության հետ որևէ առանձնապես առնչություն չուներ։ Կամ խոսում եք մշակույթի մասին, ասում եք, գիտեք, 14 հատ հայտարարություն ա եղել, բայց հիմնականում եղել են այս կամ այն ուղղվածության։ Հիմա խորհրդարանը գործիք ունի, չէ՞։ Սահմանված է, թե բանը արեք, այդ գործիքը կամ փակենք, ասենք, այս ձևի գործիք չկա, կամ արեք սահմանենք, ասենք, գիտեք, այս գործիքը նախատեսված է բացառապես այն իրավիճակների համար, որտեղ սահմանել մի 5 հատ բան, որում օրինակ նմանատիպ իրավիճակները չեն լինի։ Մենք էլ կասենք, դե այս գործիքը գոյություն չունի, փորձենք այս թեման մեկ այլ համատեքստում ներկայացնել։ Կամ կոնկրետ Մոսկվայի միջոցառումների մասին ենք խոսում։ Հիմա դրանից մի քանի օր առաջ դուք էլ եք այդ ընդհանուր բանի մեջ եղել, քննարկման մեջ եք եղել, օրինակ գործընկերս կամ գործընկերներս ԵԺԿ-ին գնաց։ Ինչ է, այդ ամեն ինչը չեք ներկայացնում, օրինակ այդ, չգիտեմ, բրյուսելյան կամ եվրոպական օրակարգում ասում եք, այ որ նայեք, որ դուք հանրապետականը գնացել է Մոսկվա, հանրապետականը ում հետ համագործակցություն ունի, նաև կուսակցական մակարդակով, հազար ու մի միջոցառման տարբեր մակարդակով մասնակցում է։ Գիտեք, շատ պարզամիտ է այդ հանրապետականի այցը ներկայացնել այս կամ այն աշխարհաքաղաքական կոնտեքստի ներքո։ Հիմա օրինակ Մոսկվայի այցը, որը ձեր ղեկավարն է մասնակցել, հիմա դուք ներկայացնում եք դա գեոպոլիտիկ համատեքստում, որ գնացել եք օրինակ այնտեղ հանձնարարություն ստանալու, գնացել եք գիծը բռնելու, դա արդյոք նախընտրական բնույթ կրում էր, թե չի կրում։ Հիմա ո՞նց է ստացվում, որ ձեր քաղաքական առաջնորդի այցը գեոպոլիտիկ որևէ փաթեթի մեջ չի տեղավորվում, հանրապետականի մի այցը ինչ-որ միջոցառման շրջանակներում ունի գեոպոլիտիկ կամ նախընտրական ինչ-որ տարբերություններ։